44-օրյա պատերազմի ավարտից հետո շուրջ 4 ամիս է անցել։ Արցախի ու Արցախում ապրողների համար թիվ 1 խնդիրը շարունակում է մնալ անվտանգությունը։ Ինչպիսի իրադրություն է այս առումով երկրում և ինչ սպասել։ Ահա այս հարցերի շուրջ այսօր զրուցելու ենք Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանի հետ։ Բարևձեզ, պարոն Բալասանյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք Արցախի հանրային հեռուստատեսության հարցերին պատասխանելու համար։ Սիրով։ Պարոն Բալասանյան, ինչքանով է անվտանգ այսօր Արցախում ապրելը, հատկապես սահմանամերձ բնակավայրերում տեղաշարժվելը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, առիթ օգտագործելով եւս մեկ անգամ շնորհավորել մեր քույրերին, մայրերին, որտեղ եթե մեր էքսկուրս անենք, գոնե 120 տարի Արցախում ապրող մեր մայրերը ինչպիսի մասնակցություն են ունեցել, եկեք մենք եւս մեկ անգամ գլուխ խոնարհենք մեր բոլոր մայրերի առջեւ։ Իհարկե, դաժան ժամանակահատված մենք անցանք, առնվազն սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 10-ը ընկած ժամանակահատվածը, համոզված եմ, որ դա եւս կհաղթահարենք։ Ուզում եմ բոլորին շնորհավորել եւ այն, ինչ մենք այս տխուր օրերը կոտրենք Ղարաբաղյան բարերով ասած, ուժ, կորով, տոկունություն եմ ցանկանում մեր քույրերին եւ մայրերին։ Ասեմ ավելի, մենք ընդհանրապես Արցախյան տարածքում փոքր էքսկուրս անենք 1920-21-23 թվականները եւ այն ժամանակ եւս Թուրքիայի միջազգային մասնակցությամբ, Անգլիայի միջազգային մասնակցությամբ, ինչու՞ չէ, մենք հետագայում իմացանք այսպես կոչված այդ նավթի եւ որը եւ շարունակում է առ այսօր, մենք ավելի ծանր ժամանակահատվածներ ենք ապրել եւ պետք է փառք տանք մեր ժողովրդին, որ մեր ժողովրդը միշտ իր մեջ ուժ է գտել այդ համախմբվածության, միասնականության շնորհիվ հաղթահարել այդ բոլոր դաժան օրեր։ Ես բազմաթիվ անգամ եմ բարձրաձայնել, որ երբևիցե Ղարաբաղի հարցը պատերազմական կամ ռազմական ճանապարհով չի լուծվել ու չի լուծվելու։ Հիմա էլ չի լուծվել։ Անդրադարձան եմ մի փոքր, մենք սեպտեմբերի, ինչու ստացանք սեպտեմբերի 27-ը, նախ կարող եմ ասել, մեր այն քաղաքականությունը, որը վարում էր Հայաստանի Հանրապետության ներկայիս քաղաքական իշխանությունը, ելակետային կետը ոչ թե պետք է սկսել զրոյականից, այն ինչ հայտարարել է, մենք բազմաթիվ անգամ ենք բարձրացել, թե Հայաստանի, թե Արցախի Հանրապետության իշխանությունները, ինչու՞ չէ քաղաքական ուժերի մեծամասնությունը, առավել քան ես, որպես այն ժամանակ անվտանգության խորհրդի քարտուղար եւ որպես քաղաքացի, որ 2016 թվականի ապրիլյան դեպքերից հետո Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը այն էր հունիսին 16 թվականի Սանկտ Պետերբուրգ, Վեննա, Ժնև ստացանք մի բանաձև, ինչ էր իր մեջ պարունակում, այսինքն շփման գծում, կարող ենք պայմանական ասել պետական սահմաններ Արցախի Հանրապետության, մշտադիտարկման, տեխնիկապես հագեցվածություն եւ Մինսկի խմբի գրասենյակի ընդլայնում։ Դրանով իսկ կֆիքսվեր եւ դրանով իսկ պատասխանատվության կենթարկվեին այն կողմը կամ կողմերը, որոնք 94 թվականի մայիսի 12-ին այդ հրադադարի ռեժիմի մասին մենք համաձայնագիր ստորագրեցինք Ռուսաստանի Դաշնության, այն ժամանակ Պաշտպանության նախարարի անմիջական մասնակցությամբ, որին պատասխանատուերը եւ ստորագրությունը դրեց Հայաստանի Հանրապետության պատկան կառույցի ղեկավարը, Ադրբեջանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ցավը պետք է նշենք, որ 94 թվականի մայիսի 12-ից առ 2016 թվականը այդ փաստաթուղթը գործում էր այնքանով, որքանով, բայց 16 թվականի ապրիլյան դեպքերից հետո կարող ենք ասել, որ համարյա թե ամրագրվել էր, իսկ քաղաքական իշխանությունը փոխվելուց հետո ինչ տեղի ունեցավ Արցախ Հայաստանը եւ վերջ, որը չէր կարելի այդպիսի արտահայտություն անել, Արցախի հակառակը կարող եմ ասել, Հայաստանի Հանրապետության ամեն ինչ պետք է աներ, որպեսզի սուբյեկտայինությունը բարձրացվեր եւ թե ռազմական, թե քաղաքական, թե ինչու՞ չէ տնտեսական դերաբաշխում պետք է ունենայինք Հայաստան
եւ Արցախի հանրապետություն։ Եվ եթե մենք զուգահեռներ անցկացնենք 1991, 92, 93 թվականի հունիս ամիսը ներառյալ, մենք ավելի ծանր վիճակում չենք, քան 93 թվականի մինչեւ հունիսը ներառյալ։ Այսօր կա բոլոր թե ռազմական, թե քաղաքական, թե մարդկային ռեսուրսները, թե մեր սփյուռքը, թե մեր կապերը այլ երկրների հետ, որպեսզի մենք կարողանանք այս ծանր իրավիճակից դուրս գալ։ Վստահ եմ, որ մենք դուրս ենք գալու եւ մշակում ենք համապատասխան քաղաքականություն եւ վարում ենք համապատասխան քաղաքականություն։ Մենք արդեն իսկ նախապատրաստում ենք հայեցակարգ, որը անվտանգության խորհրդում քննարկի, ինքը որպես փաստաթուղթ մենք կընդունենք եւ մենք կարող ենք թե ռազմական, թե քաղաքական, ինչու՞ չէ տնտեսական, իհարկե մեր տնտեսությունը շատ ծանր վիճակում է այս պահին գտնվում, որտեղ մենք մեծ տարածքներ ենք կորցրել, մենք ունենք տեղահանվածներ հազարավոր, որոնք ամեն ինչը կորցրել են, իհարկե մեզ այդ խնդիրները թե սոցիալական, թե տնտեսական ունենք, վստահ եմ, որ կարող ենք համահայության ուժերով այս հարցերը լուծել։ Այս պահին մի փոքր խոսենք անվտանգային համակարգի շերտերի մասին, որ կառույցն է այսօր Արցախի բնակչության անվտանգության գլխավոր պատասխանատու։ Հիմա ասեմ հետեւյալը, որ առաջին հերթին պաշտպանության բանակն է, իհարկե պետական սահմանների պահպանությունն է, պաշտպանությունը իրականացնում, մեր ոստիկանական համակարգը եւ ազգային անվտանգության ծառայությունը մեկ ամբողջություն է եւ համատեղ ուժերը իրականացնում է պահպանությունը եւ պաշտպանությունը։ Կարող ենք ասել, որ Արցախը լիարժեքորեն իրականացնում է իր բնակչության, մենք չենք կարող ասել, որտեղ աշխատանքները տարում են, մենք մինչև նորից հիմա սեպտեմբերի 27-ն էլ ենք, իբր թե պատրաստ էինք, բայց մենք տեսանք այդ ինչ տրամաչափի պատերազմական գործողությունները իրականացվել, եւ մենք արագ ամեն ինչը պետք է ձևավորենք, թե նորից հիմա ասում, թե կառուցվածքային, թե մնացած բոլոր բնակավարներին, ինչու՞ չէ քաղաք պաշտպանությունը։ Եվ անդրադառնալով պաշտպանության բանակի կազմալուծման լուրերին, դուք հայտարարություն տարածեցիք, որ այդ լուրերը կեղծիք են, չեն համապատասխան իրականությանը եւ այս պահին աշխատանքներ են ընթանում պայմանագրային հիմունքներով պրոֆեսիոնալ ստորաբաժանումների կազմակերպման ուղղությամբ, որոնք պետք է զբաղվեն սահմանների պաշտպանությամբ։ Նաեւ, ինչպես արդեն դուք նշեցիք, սահմանները, պայմանական սահմանները Արցախի Հանրապետության մոտ 2 անգամ եւ գուցե մի փոքր ավելի երկարել են։ Արդյոք Արցախի Հանրապետության զինված ուժերը կարողանալու են և ի վիճակի են պաշտպանելու այդ 2 անգամ ավելի երկարություն ունեցող պայմանական սահմանները։ Նախ ուզում եմ ասել, այնպես չէ, որ Ադրբեջանի համար հիմա շատ բարենպաստ իրավիճակ է ստեղծվել, եթե մեր համար մի քիչ է ծանրացել, Ադրբեջանի Հանրապետության համար կրկնակի և ինչու՞ չէ եռակի է ծանրացել, ավելի քան մեծ ծախսեր և մեծ մարդկային կորուստներ է ունեցել նույն Ադրբեջանը և Թուրքիան, ու իմ ասեմ կառուցվածքային փոփոխությունների մասին, այն ինչ հայտարարել ենք ընթացքի մեջ, մենք երբևիցե որը մեկի մտքով թող չանցնի, որ Արցախը չի ունենալու զինված ուժեր, Արցախը ունեցել է, կա եւ ունենալու է զինված ուժեր, մենք պաշտպանության բանակի կառուցվածքային փոփոխությունի ինչի մասին ենք խոսում, որպեսզի ավելի մոբիլ, ավելի մարտունակ, ոչ թե մենք ունենանք հասարակ զինծառայողներ, այլ մեր յուրաքանչյուր զինվորական պետք է լինի մարտիկ, ինքը կռվող զինվոր պետք է լինի։ Աշխատանքները տարվում են, արդեն մենք այդ պայմանագրային հիմունքներով սկսել ենք համալրել մրցօրամասերը, տեմպը իհարկե կարող եմ ասել միանշանակ շատ նորմալ է ընթանում, պլանավորվածից ավելի լավ, եւ միաժամանակ ուզենայի կոչանալ եմ մեր Արցախում ապրող քաղաքացիների մասնակցություն ունենալ թե աշխատավարձի, թե մնացած բոլոր ուղղություններով մենք այդ հարցերը եւ սոցիալական եւ աշխատավարձի լուծում է, ասեմ ավելին, որ պաշտպանության բանակը իրականացնելու է, ասեմ մենք մոտ ժամանակներս օրենք փոփոխություն ենք անելու եւ պայմանագրային զինծառայողների տարիքային շեմն ենք բարձրացնելու, եվ ամեն ինչ անում ենք ավելի խստացված, որտեղ դա օրենքի պահանջ է, յուրաքանչյուր պայմանագրային զինծառայող անցնում է բուրժ զննումը, համապատասխան մարզումներ, պարապմունքներ, զենքի տիրապետում, իհարկե
բոլորը ծառայել են պաշտպանության բանակում, այս ամասությունը թե 91, 94, 16 թվական, 20 թվական սեպտեմբեր, նոյեմբեր, բայց մենք պարտավոր ենք մարզենք, նրանից հետո մենք ենք այդ պետական սահմանի պաշտպանություն անել։ Մենք համագործակցում ենք Հայաստան Հանրապետության զինված ուժերի հետ, մեր համագործակցությունը միշտ լինելու է, նորից եմ գրկում, թողորեն մեկի մտքո եւ նրանք, ովքեր մատ են թափ տալիս, դա Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևն է, բազմաթիվ անգամ եմ ասել, որ մեկը մենք մատ թափ տալը դեռ այն չէ եւ ցանկալի որ այդ մատը ինքը էլ թափ չտա, իմ խորհուրդն է, իմ կոչն է եւ մենք 91, 94, 16 թվական, ինչու 1920 թվական, թող Ադրբեջանի քաղաքական իշխանությունները հաշվի առնեն, որ սա հաղթանակ չէ Ադրբեջանի Հանրապետության համար, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, երբ որ խոսում են իրենց հաղթանակների մասին, թող ցույց տան այն քաղաքական եւ ռազմական հաղթանակները, որը ամրագրվել է Թուրքիա եւ Ադրբեջանի համար։ Եվ այսօր, երբ որ Ադրբեջանի նախագահը խոսում է, որ այլևս Ղարաբաղի հարց գոյություն չունի, արդեն Հայաստանի Հանրապետության Մեղրի, Տավուշի եւ այլ մարզերի սահմանների մասին է խոսում, թո ականջը լուր լինի, թո ականջին օղանի, նորից եմ ասում, Ղարաբաղի հարցը երբևիցե ռազմական ճանապարհով չի լուծվել եւ թույլ չենք տալու, որպեսզի լուծվի։ Մենք պահելու ենք ստատուս քվոն, մենք մեր պայքարը շարունակվում է, ես վստահ եմ, որ մեր ժողովրդի ոչ թե 90, այլ 100% պատրաստ է իր պայքարը շարունակելու, Ղարաբաղը ունենալու իր կարգավիճակը, Ղարաբաղը մենք մասնակցելու ենք, գիշեք, բարերես մենք բանակցություններին եւ Ղարաբաղը լինելու որպես սուբյեկտ երբևիցե Ադրբեջանի կազմում չի լինելու։ Ընդհուպ, ընդհուպ Աստված մի առաջ, եթե Ղարաբաղը մնա մեկ քաղաքացի զինված, վստահ եմ, որ այդ մարդը նույնպես պաշտպանելու է Ղարաբաղը։ Երբևիցե Ղարաբաղը չի եղել ու չի լինելու Ադրբեջանի կազմում։ Պարոն Բալասանյան, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից հետո ռուսական խաղապահ ուժերի ներկայությունը Արցախում իրողություն է այլևս։ Կցանկանայինք լսել ձեր գնահատականը խաղապահ կոնտինգենտի այս 4-ամսյա առաքելության վերաբերյալ։ Ռուսական խաղապահ ուժերը վերացնում թե փոխարինում են Արցախի անվտանգության համակարգը։ Նախասեմ, երբևիցե մեր անվտանգության հարցը որևէ մեկը չի կարող փոխարինել, լրացնել է միանշանակ լրացնում է, ռուսական խաղապահ զորքերը մենք համապատասխան աշխատանքներ ենք տանում, իրենց հենց առաքելությունը կոչվում է, որպեսզի թույլ չտան պրովոկացիաներ լինեն, ոտնձգություններ, նորից եմ ասում, այդ պայմանական սահմանների խախտումներ լինի, բայց ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք ադրբեջանական կողմը փորձում է պրովոկացիաներ անել, տեսեք, մենք այդ փաստաթղթի հետ որևէ առնչություն չունենք իրավական առումով, որտեղ քիչ առաջ ես ասացի, որ 94 թվականի մայիսի 12-ին մենք այդ փաստաթղթին պատասխանատու ենք, որտեղ մեր ստորագրությունը կա, իսկ այս փաստաթուղթը իրավական նորմ չէ Արցախի համար, բայց մենք հարգում ենք խաղապահ զորքի Ռուսաստանի Դաշնության այդ կոնտինգենտին եւ համաժեք համապատասխան աշխատանքներ ենք տանում։ Մեր բոլոր հանդիպումները կամ մեր բոլոր աշխատանքները պաշտոնական են եւ ասեմ ավելին, կոնտինգենտը կարող ենք ասենք լրացնում է այդ խաղաղությունը պահելու համար։ Իսկ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը եւ հավասարեցված բոլոր կառույցները իրենց առաքելությամբ վստահ են, որ կարողանան մեր անվտանգության բաղադրիչի հարցը լուծեն։ Նույն եռակողմ հայտարարության 6-րդ կետով նշվում է Լաչինի 5 կիլոմետր լայնության միջանցքի մասին, որը պետք է գտնվի ռուսական խաղապահների ու նաև այսօր գտնվում է ռուսական խաղապահ ուժերի վերահսկողության ներքո։ Հնարավոր է համարում արդյոք նույն կարգավիճակով, միջանցքի կարգավիճակով մարտակերտ Վարդենիս Մայրուղու օգտագործումը, հաշվի առնելով մեր բնակչության, նամանավանդ Արցախ հյուսիսային շրջանների բնակչության համար ավելի հարմար պայմաններ ստեղծելու, Հայաստանի հետ կապելու առումով։ Հիմա տեսեք, դա այս պահի դուրսյան, նորից եմ կրկնում, իրավական նորմ չէ Արցախի համար, բայց մենք հարգում ենք Ռուսաստանի Դաշնության այդ ներկայացրած փաստաթուղթը, եւ ոչ թե միայն Լաչինի այդ կարճ հատվածն է, որը
լայնությունը մոտավորապես 5 կիլոմետր է, իսկ երկարությունը 7, մինչև 7.5 աջի և ձախ կողմերով։ Այս պահի դուրսյան մինչև Շուշի քաղաքը համարյա մենք երկ կողմանի հետ ապառազմականացված է, թե հայկական, թե ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Աշխատանքներ են տարվում, որ Իսահակի աղբյուրի այդ տարածքն է, որպեսզի ապառազմականացնենք։ Հիմա եթե խոսում է Ադրբեջանը կոմունիկացիաների մասին, ճանապարհների բացման մասին, ես դու գիտեք, որ մի ամիս թե մի քիչ առաջ Դրմբոնի տարածքում մեր բնակչությունը ակցիա կատարեց և նամակ փոխանցեց Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերին։ Այդ աշխատանքները գնում են, որը մեկը մեզ չի արգելել, կամ ենք չէ պատասխան չենք ստացել։ Միանշանակ, եթե նորից եմ ասում, այսօր կարմիր շուկա, շոշ, Շուշի ճանապարհը աշխատում է, միանշանակ պնդելու ենք, որպեսզի մեր բնակչությունը խաղապահ ուժերի ուղեկցությամբ, այս պահի դրությամբ կարող ենք ասել, բայց հետագայում ապառազմականացված տարածք լինի, մենք այդ ուղղությամբ աշխատանքները տանում ենք։ Նորից եմ ասում, եթե այսօր Ադրբեջանը առաջարկում է կամ պնդում է, որպեսզի իրենք կարողանան այդ ճանապարհները օգտագործել, ապա ինչու՞ չէ, Արցախյան կողմը չպետք է օգտագործի։ Եվ երբ Ադրբեջանի քաղաքական իշխանությունը եւ իր ղեկավարի շուրթերը ոչնչացնում է, որ Ղարաբաղը դա Ադրբեջանը, իրականությունը շատ հեռու է, իհարկե բանակցությունները մեր հետ վարում են այնքանով, որքանով միջնորդ երկրի հետ, բայց վստահ եմ, որ մի օր Արագոն Ղարաբաղի քաղաքական իշխանության հետ կնստեն բանակցային սեղանի շուրջ բոլոր հարցերի վերաբերյալ, թե սահմաններից, թե ստատուսի, թե տնտեսական, թե սոցիալական, թե կոմունիկացիաների, վստահ եմ, այդ մոտ ապագայում կլինի։ Եթե չլինի, Աստված իրենց հետ, բայց այդպիսի խնդիր չունենք ընդհանրապես։ Պարոն Բաղսանյան, անդրադառնանք նաև Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն փոխհարաբերություններին։ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում ընթացող ներքաղաքական զարգացումները, այս իրադարձությունները ինչքանով են ազդում Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն փոխհարաբերությունների վրա։ Շատ ծանր, նորից եմ ասում, ընդհանրապես այդ ներքաղաքական լարվածությունը միայն չի վերաբերում Հայաստան Հանրապետություն, ընդհանրապես աշխարհում ցանկացած երկու որ ներքաղաքական լարվածություն է լինում, թե ռազմական, թե քաղաքական, թե տնտեսական, լուրջ խնդիրների առաջ է կանգնում այդ պետությունը։ Մեր պարագայում, երբ որ այս պատերազմական գործողությունները ավարտից հետո մենք ունենք ոչ թե տասնյակ, այլ մի քանի հարյուրի հասնող լուրջ խնդիրներ, իհարկե այս լարվածությունը ազդում է եւ թե ռազմական, թե քաղաքական, թե սոցիալական, թե տնտեսական, ինչու՞ չէ մեր շփում արտաքին աշխարհի հետ, որտեղ այսօր տեսնում եք, որ արդեն իսկ Հայաստան համարյա մեկուսացված երկիր է, որտեղ ներքաղաքական լարվածություն արտաքին քաղաքականությունը որևէ համագործակցություն չենք տեսնում։ Մուտք Հայաստանի Հանրապետություն, տարբեր երկրների քաղաքական գործիչներ կամ դիվանագիտական խողովակով ելք Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը, որևէ բանակցությունների չեն մասնակցում, որևէ ֆորմատների չեն մասնակցում, իհարկե դա շատ լուրջ վտանգի սպառնալիք է, թե նախ Հայաստանի Հանրապետության համար, այնուհետև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Սա շատ վտանգավոր երևույթ է։ Օր առաջ այս հարցը պետք է կարգավորվի քաղաքական ճանապարհով, ոչ թե ռազմական ճանապարհով, երբ որ կան մարդիկ, խոսում են ռազմական հեղաշրջման փորձեր են անում եւ այլն։ Մենք բոլորս միասին ընդդուք մեր մասնակցությունը կարող է թույլ չտանք Հայաստանի օգնենք կողքից, ինչքան կարողանում ենք ռազմական ճանապարհով որևէ հարց չլուծվի Հայաստանի Հանրապետությունում։ Նույնը վերաբերում Արցախի Հանրապետություն։ Ամեն ինչը պետք է անել քաղաքական ճանապարհով։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Բալասանյան։ Մենք էլ ենք շնորհակալ, ես ուզում եմ առիթից օգտվելով ասել, որ մեր ժողովրդի իհարկե նորից եմ ասում, մենք ինչ-որ ամոթ կա մեր վրա, որովհետև արցախահայությունը երբևիցե այսքան ծանր վիճակում, այս պահի դուրսությամբ, երբ որ մենք խոսում ենք, ազգում է այդ ծանր իրավիճակը, բայց ես ուզում եմ կոչ անել մեր ժողովրդին, եկեք միասնական, միասնաբար, համախմբված դուրս գանք այս վիճակից։ Ժողովուրդ պետք է իր մեջ այդ ուժը գտնի, եթե ոչ ես, ապա ով։ Մենք ես արագ պետք է թոթափենք, պետք է դուրս գանք այս իրավիճակից,
եթե շարունակենք այս իրավիճակը եզևի, ապա 1988 առ այսօրը կդառնա մեր ապրածը եւ արածը անիմաստ։ Վստահ եմ, որ իմաստավորելու է մեր այս կատարած աշխատանքները, այնինչ պլանավորել ենք։ Ավելի քան վստահ եմ, որ երբ որ Արցախում սկսենք մենք երրու զերը, ես մշտական ասել եմ, որ Ղարաբաղցիները, երբ որ վերևից նայում ենք, մրցանոցի պետք է մրցանոցի նման 24 ժամ աշխատեն, դուրս են գալու։ Միանշանակ դուրս են գալու, Արցախը երբևիցե չենք թողնելու, որևիցե մեկի գրկում լինի, Արցախը լինելու է որպես սուբյեկտ, որպես հայկական, ավելի քան վստահ եմ Հայաստանի Հանրապետության հետ մենք ունենալու մեկ միասնական մեծ Արմենիա։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ Արցախի հանրային հեռուստատեսությունը շարունակելու է հետևել զարգացումներին և ապահովելու տեղեկացված լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք։